ոչ բոլորին ամենաթարմ երաշտական նորություններով հանրային եթերում Թոփինգն է եւ ինչպես միշտ ձեզ հետ Տաթևիկն է։ Հայկական լավագույն հնգյակը համարում եմ բացված։ Եվ այսպես ձեզ ենք ներկայացնում այս շաբաթ քվեարկության արդյունքները։ 5-րդ հորիզոնականում հայտնվել են Սոնա Շագելյանն ու Արսեն Հարապետյանը, հասկացել է։ Չորորդտեղ Անայիսը աստղերն ասում են։ Իրար հերվից սիրում ենք, ու մատով վի կրկում ենք, նույն ժպիտներն ու հարկելով։ Երբ արքո երկրում արդեն գիշերը, ուշացած վազում եմ ես գործի, հույսում եմ, որ ինձ կրկին հիշել ես, հենց որ գա նորից կա պետ փորձի։ Կահա 3-րդ հորիզոնականում Էմմա Ասատրյանն է՝ Շիկահեր ու կարճատես կատուն երգով։ Այս անգամ երկրորդ հորիզոնականը զբաղեցնում է Չիոման, դու ես իմ հոգին։ Thank you.
Մեզ կարաչին պատվավոր դիրքում մեր շատ սիրելի Սուզան Մարկարյանն է և Սիրուշոն Օրոր։ Շնորհավորում ենք նրանց և ցանկանում ենք նոր դուետներ, իսկ մենք եւս մեկ անգամ վայելենք այս գեղեցիկ կատարումը։ Համոզված եմ, որ այս շաբաթ ևս թեր և շատ ակտիվ քվեարկություն է լինելու։ Քվեարկեք www.atsakhtv.am հասցեով։ Երկչուհին Նարան ներկայացրել է իր նոր տեսահոլովակը քաղաքների միջով։ Երկի հեղինակները Անիտա Հախվերդյանն ու Տիգրան Պետրոսյանն են, իսկ տեսահոլովակի ռեժիսորը Հրանտ Երիցկինյանը։ Պրիմերա մեր եթերում։
Եթե ձեզ է չի պատահել, որ կյանքում էլ Ձեր տեսած երազը մի օր կատարվում է Ոնց է բախտը մեր որոշում, որ աստղի ներքո Ով կարող է մեզ բացատրել, ինչ կգա հետո Նա գիտի խոսքից առավել լրություն է Նա պիտի հիմա կատարեր ընտրություն իր Միթե կթողնի կյանքը իր ապահով հարմար Սա երաշ է ոչ էլ հեքիաթ Ոնց կգա դժվար Բայց եկավ քեզ մոտ քաղաքների միջով Ամեն ինչ թողեց, որ գա հանգիստ խղճով Որ միայն լսի, ու նույն է քեզ ասի Բարի գիշեր ինձ էր, լույսըդ բարի հակից Բայց եկավ քեզ մոտ քաղաքների միջով Սեխնի զանգը Նա կեզ կպատնի համարով Ողջ իր կյանքը Նա կասի հանգիստ առանց կեզ Կարմի այն կարոտ Փորձեցի ապրել առանց կեզ Չստացվեց ինձ մոտ Կյանքն ու երազանք իրարից Շատ տարբեր է Երազանքը երկու զուգահեր են Որ երբեք իրար չեն հատվում Բայց եվ օրենքում Կա բացառություն ինչպես այս Պատմության դեպքում Բայց եկավ քեզ մոտ Քաղաքների միջով Ամեն ինչ թողեց Որ գա Հայկո, գա ու գնա, երաժշտության հեղինակը Վարդան Զադոյանն է, խոսքերը Հայկոյնն են, ռեժիսոր Լուսինե Մարտիրոսյան, դիտենք։ Մուսիկա
ասեմ թե ոչ գո գնա այո թե ոչ այո թե ոչ այո թե ոչ մեկ անգամ իմ կյանքի մեջ թողա Երկիչ Էրիկի առաջին ու միակ երգի երկար սպասված տեսահոլովակն արդեն պատրաստ է։ Նշենք, որ երգի խոսքերի հեղինակն է Ավետ Բարսեղյանը, իսկ երաժշտության հեղինակը ինքը Էրիկը։ Ռեժիսորը Լուսինե Մարտիրոսյանը։ Տեսահոլովակի նկարահանումները տեղի են ունեցել Հայֆիլմի մի քանի տաղավարում մեկ օրվա ընթացքում։ Երգը նվիրված է հրաշալի մի զույգի, որոնց հարսանիքը վերջերս էր։ Տեսահոլովակը դիտելուց հետո կհասկանաք, թե ինչու Էրիկն անընդհատ վազում է և ինչու է մեկ օր ազնացել ու շատ սիրելու զգժվել։ Լավ, երկար չխոսենք տեսահոլովակի մասին, դիտենք այն։ Աշխարհում անհույս դու հույսի մի լույս, փյուրեղ գածաղիկ զարդես դու հոգուս, մանկության երազներս իրական դարձած։ Աշխարհում թե կա իսկական մեծ սեր, հավատա հոգիս դ այն սերն է մեր, որ մտքում չէ այլ սրտում ծանված։ Առաջին իմ սերն ես ու միակ, հրեշտակն ես իմ լուսեակ, իմ օգում կա միայն մի տագույի, ու իմ սիրտը բացող մի բանալի, սերը տագի հուսված է երկնքում, ու սրտերը մեր նա է տագադրում, ապրելու ենք մենք սիրո մեր հեքիաթում։
Arats kezro pendare istavum Khentanum em yer paytavum hervum Kokokhkin em yes miayets yes tarum Ines misht yeghel kasukalines Amen or noris ira harvem kes Du ambogh nesim hal voshtekes Arachinim ser nesumiak Shtak nesim nusayak Imakom kami almi taguhi Buim sirda batzoh mi banali Seretagi yusfatzei Yerkankum usurter amer Na yetagadrum Apreluek meksiromer Իմ սրտին ասա։ Խոսքերի եւ երաժշտության հեղինակը Ռոբերտ Հարոյանն է։ Գործիքավորումը կատարել է Duetro Studio-ն։ Ռեժիսոր՝ Արեմ Բայազյան։ Զգեստը՝ Elka Design Studio-ի։ Մոդելավորումը՝ Լիլիթ Հովանեսյանի։ Ոճաբան՝ Արայիկ Գաբաջյան։ Լիլիթն աշխատում է լինել մաքսիմալ յուրօրինակ եւ ինքնատիպ։ Սիրում է գրել այնպիսի զգեստներ, որոնց նմանատիպը չկա։ Պրիմերը հանրայինի եթերում։ Մորացա լույսը սարանց քեզ հիմա
Այժմ առաջարկում ենք դիտել Ռիտա Սարգսյանի եւ Ավետ Բարսեղյանի համատեղ աշխատանքը։ Արև ենք միասին, երգում են հայաստղերը։ Երբ քո կյանքը զվարճանք է, շուրջդ լույս է ու բերկանք է, իմացիր, որ մեկն ունի սիրո կարիք, որ լինի միշտ երջանի։ Ավակին քո ամրացնել, ավակին երազանքները ես կտամ քեզ ճախրելու դեմերը, պարգևի կյանք ու թե դարձիր մեկի համար արե Եվ վերջում շնորհակալություն ենք հայտնում են բադագեղեցկության սրահին վարսահարդարման համար, հատկապես վարսահարդար նարինային։ Այսօրվա համար այսքան, սպասում ենք ձեր շատ ակտիվ քվեարկությանը հետևյալ հասցեով www.artsakhtv.am, կհանդիպենք հաջորդ ուրբաթ, իհարկե, միայն ու միայն հրաշտական թարգնորդություններով։